արևծե սիրելի հայրենակիցն է, եթերում Արեմության Հայաստանը հերոստատեսության լուրերի հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, դեկտեմբեր 28-ը նախագահ Արմենակ Աբրահամյանը մեր հայրենակիցներին հարցերին պատասխանելու, օրվա թեման Գրիգոր Ամիրզյանին հետ, Սորվանից Հասանը Լիանյան բռնի տեղահանված արցախցիներին տրամադրվող դրամական աջակցությունը, Արամ Խաչատրյանին 120-ամյակը նշանավոր վալանամականի շիմարմամբ, ադրբեջանցի իրավապաշտպանին Արցախան անօրինաբար ձերբակալված նախկին բարձրաստիճան անձանցն այցելալ, ախալքալակ ամանորը նշում։ Դեկտեմբեր 28-ը Արեմության Հայաստանը նախագահ Արմենակ Աբրահամյանը տարեվերջյան ելույթ է ունենալու, որպես Արեմության Հայաստանը մի մաս դուք էլ կարիք ձեր հարցերը նախագահին տաք։ Սահուն ու կազմակերպված հարց ու պատասխան ապահովելի հետ խնդրում ենք ձեր հարցերը ղարգիք Western Armenia TV-ի Facebook-յան էջին։ Հարցերը կարիք ղարգիք դեկտեմբեր 25-ից մինչև դեկտեմբեր 27-ը ժամը 6-ը։ Խնդրում ենք նկատի ունեցիք վեր ամեն հարցի սկզբում անհրաժեշտ է ձեր լրիվ անունը, բնակության վայրը, մասնագիտությունը նշիք։ Ձևակերպված հարցերը պիտի հակիրճ ու հստակ տակինին։ Հարց ու պատասխանը Արեմության Հայաստանը պետական հերոստատեսությունով նահարարձակվելու հանց ու հերոստատիտողներին հնարավորություն տա պրյամոյ նախագահին հետ շփվին։ Արեմության Հայաստան ազգային ժողովին 3-րդ գումարման պատգամավոր Գրիգոր Ամիրզյանը տարեվերջյան ուղեր ձահղալ Սուրբ Ծննդյան ամանորին արթիվ։ Պատգամավորը նշալ ավեր 2024 թվին մեր անելիքներին բազմապատիկ անգամ շատ են, ումունք պարտավորունք այդ տարին հայոց պետականության հետագա ամրապնդման մեր երկրի զարգացման բեկումային տարեսարքինք։ Սորվանից Արցախա բռնի տեղահանված ժողովրդի դրամական աջակցություններն հասանելի լինեն։ Սաղ ծրագրերը հալամ ընթացքի մեջ էին։ Երեգի մունք բանկերին վճարումը փոխանցալենք։ Սրա մասին ինֆոպորտեի մի նհետ զրույցը ասել է Հայաստանը Հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի նախարարի մամուլի խոսնակ Զարա Մանուչարյանը։ Նշենք, վեր Արցախա Հանրապետության դեմ իրականացված ագրեսիա հետևանքով 2023 թվականի սեպտեմբերի 24-ին ուտրանից հետո բռնի տեղահանված սաղան ծածկի Հայաստանը Հանրապետության կառավարության որոշմամբ նշանակվել 100,000 դրամ միանվագ աջակցություն առաջնային կարիքների ծախսերի ապահովման հետի։ Զարա Մանուչարյանը տեղեկացրել է, որ մինչև մեհենգ վճարումները իրականացվել չի։ Սորը արդեն օրվա ընթացքում հասանելի է ինեն։ Նշալ նաև, որ հուվեր ստացալ չի 50,000 դրամական աջակցությունը էսանոր դիմուման ներկայացվելու, որի լրացման հիմնան վրա տվյալ անձին կրլանն այդ աջակցությունը ստանան։ Արամ Խաչատրյանի 120-ամյակին հետի կոմպոզիտորի տուն թանգարանում աշխարհահռչակ հայեր Արամ Խաչատրյան թեմայի նվիրված նամականի շիմարման արարողություն այլալ։ Նամականի շիմարումն Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայք Հարությունյանը, կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը, բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը, Հայփոստ ընկերության գլխավոր գործադիր տնօրենի տեղակալ Արտակ Ղուլյանը, Արամ Խաչատրյանի տուն թանգարանի տնօրեն Արմինե Գրիգորյանը եւ այլքան իրականացրել։ Սրա մասին տեղեկ անմն ԿԳՄՍ նախարարության հաղորդագրությունն 500 ՀՀ դրամ անվանական արժեքով նամականի շինգերան հայ աշխարհահռչակ կոմպոզիտոր, դիրիժոր ու մանկավարժ Արամ Խաչատրյանն է նկարված։ Մինգել կոմպոզիտորի ստորագրության անգլերեն տարբերակն է նկարված։ Արամ Խաչատրյանի 120-ամյակի նվիրված լոգոտիպը, Արամ Խաչատրյան գրառումը հայերեն ու անգլերեն։ Արամ Խաչատրյանի ստեղծագործությունն համաշխարհային երաժշտական գանձարանի նմուշներին ՅՈՒՆԵՍԿՕ-ն Խաչատրյանին 20-րդ դարի ամենահայտնի կոմպոզիտորների շարքին ադասալ։ Ադրբեջանի իրավապաշտպանին Արցախը անօրեն ձերբակալված նախկին բարձրաստիճան անձանցն այցելալ, հունցը տեղեկացրել է ռիպորտը կտանքների դեմ ադրբեջանական կոմիտեի նախագահ Թուրալ Հուսեյնովը, նախագահի տեղակալ Էլչին Շիրինովը ու իրավաբանական բաժնի պետ Ռովշան Մամեդովը այցելալն պետական անվտանգության ծառայության գլխավոր քննչական վարչությունում պահվող Արայիկ Հարությունյանին, նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանին, պաշտպանության բանակի նախկին փոխհրամանատար Դավիթ Մանուկյանին ու պաշտպանության բանակի նախկին հրամանատար Լևո Մնացակյանին։ Ախալքալակ նոր տարի է նշալ, ամանորյա զարդարանքներ դնակ ներշտեղ գրեցան տա գլինտ վայն չայն կոֆե արագ սնունդ ստանան։ Ախալքալակ օրվա առաջին կեսին բնակիչներին սպասվալա ամանորյա նվերներ ու արտադրանքներ։ Միջոցառումներ խազ բաղչա պարկումը կողքի փողոցների մայելար, խոխեքը միկի ու մինի մաուսին սառնաշաքարներին ձմեր պապիկին հետ նկարվալն, հետո էլ կոնցերտ է սկսվալ։ Բնակիչներին հետի ելույթն ունեցալ ջավախ կմուրջի համույթնեն, երկալա աշուղական դպրոցը թմկահարեն ու երգիչնեն, հարկանշած վեր քաղաքի կենտրոնումը խրեք բնակչ Սնայլալ դրա պատճառը փիս եղանակն այլալ։ Այն պատճառը, որ ախալքալակ մունիցիպալիտետում ուժեղ քամեալալ, ճանապարհներ ձյունավ ծածկվածնելալ, գյուղին բնակիչներն վխեցալ մնան ճանապարհին։ Միջոցառումներին ներկայալալ ախալքալակ քաղաքապետը շնորհավորալա տեղի բնակիչներին գալիք նոր տարվա կապակցությամբ։ Սերտան շնորհավորումում ախալքալակցիներին, ումուն կանցն կծնում մեր ամանորյա միջոցառումը, մեր հայրենակիցների մաղթում ամենակարևորը առողջություն, խաղաղություն, սեր ու միասնություն, թող սաղ ցանկությունն ու նպատակներն իրականանան մզանից յուրաքանչյուրի հետ, ասել է ախալքալակ քաղաքապետ Մելքո Մակարյանը։
Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այս քանակ նախատեսալ շնորհակալություն ուշադրության հետի պնդկացիք։